չի ուզում մամատին պես պես է ունենա։ Հեսա։ Ուզում եմ ինչ որ մեկ հետ կիսվել, պատմել ես ամեն ինչի մասին, բայց չեմ կարողանում։ Եթե ես այդ ամեն ինչը չանե, դու այսօր դուրսը չեն լինի։ Բացի աչքերդ խնդրում եմ Ամերիկա, բացի ունայից։ Ախր դու միշտ ես լսել ես։ Հիմա էլ լսի։ Արագ տեղափոխեք վիրահատարան։ Հոպար, ես վազեմ, ոնց որ բան է եղել։ Լուս։ Լուսինա ջան, խնդրում եմ, իմացեք ինչ է եղել, ոնց որ մի բան են չի Երիկան լավ, հանգիստ եղեք, հիմա կճշտ։ Լավ։ Սացի չէ։ Գնամ ավտոն վերեմ ու գնանք։ Չէ, ուզում եմ քայլենք։ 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 Չիրանոցում այնքան եմ մնացել նստած, որ ինձ հիմա քայլել ա պետք, մաքուր օդ ա պետք։ Դերում սրանից հետո ռեժիմով քայլելու ենք, Նարինա։ Դու տենց պատրաստական ասում ես։ Թիա, ինչի զարմացար։ Ամեն օր կքայլենք, հետո եթե այդ ամենը քեզ ա պետք ու իմ տղու համար, հա, հարց չկա։ Փաստորեն էլի տղու համար։ Ես էլ մտածում էի։ Դու սխալ ես մտածում, Նարինե, ես քեզ ասացի, եթե դու ուզում ես, չէ՞։ Հա, իմ ասելուց հետո։ Դե լավ, արի բառերս չկախվենք։ Լսի, մեկ-մեկ նենց աղջիկս դառնում, ուզում եմ երկու անգամ քեզ նայեմ։ Երկու անգամ։ Դե հա, որ իմանամ, մի հատ հասկանամ, իրոք դու ես, թե՞ չէ։ Այ հիմա ինձ մարդ եմ ուսկում, շնչում եմ, ապրում եմ, ես զարմանում եմ, ոնց էի կարողանում, ոնց էի հանդուրժում է դրա այդ խոսքերը, դրա վերաբերմունքը, զարմանում եմ, ինքս եմ դրա։ Բայց իրոք ես էլ եմ քո վրա զարմանում, ոնց ես կարած այդ աննասունի արածները, ասածները կուրտած դու, հա՞։ Չգիտեմ, շշմել էի, ու ինչ ասում էր, անում էի։ Լավարի չխոսանք, հա, դրա մասին էլ, ներվայնանում եմ, բել չգիտեմ դրան ինչ կանեմ, արդեն ներվերիցս ուտում եմ ինձ։ Ես էլ չեմ ուզում այդ մասին խոսեմ, ես ինձ կորցրել էի, բայց կգտնեմ։ Քո շնորհիվ։ Էլ տենց բան չասես։ Կար, ես քեզ այնքան շատ եմ սիրում, ու առանց քեզ իմ կյանքը ուղղակի չեմ պատկերացնում։ Գնանք։ Մրցածիր չէ։ Մի քիչ։ Այդ ժամը քանիսն ա ու ձեզանից լուր չունեմ։ Մենք հիվանդանոցում ենք։ Հա, հասկացանք, քանի ժամ։ Հիմա Էրիկային վիրահատում են։ Արամ, ասեցիր, որ գիշերն են վիրահատել ու դեռ գիտակցության չի եկել, ոնց վիրահատում են։ Այդ երեխան մեռնում ա։ Ինչ ես խոսում։ Էհա, վերջապես արդարություն հաստատվեց էլի։ Դու գոնե քեզ լսում ես, ամոթա։ Արամս, ես այդ աղջկա հանդեպ ոչինչ չունեմ։ Ուղղակի եթե ինքը չլինի, մենք այլևս ոչ մի պրոբլեմ ու խնդիր չենք ունենա։ Վարդ, ախր ամոթա, այդ երեխեն քո աղջկա տարիքին ա, այդ երեխեն ահոյի կյանքն ա փրկել, որ հիմա ստեղ ա, նրանից ա, որ երեք գիշեր քո տղայի կյանքն ա փրկել։ Ինչ, այսինքն։ Էլ ոչ մի բան չխոսես, աչքիցս կընկնես,
Առանցը տելես վերջերս դու քեզ նման չես։ Չգիտեմ հետդ ինչա կատարում։ Արամ, եթե դու մտածում ես թե հարազատներն ու բարեկամներն ու հարևանները ինչ կասեն, ես քեզ կասեմ, որ այդ բոլոր հարցերի պատասխանը քո տղայի աչքերի մեջ է։ Արի տես թե քո տղան տղան ինչա դա, մի բուրա դարձել։ Արամ, բարդը ես այստեղ սեր եմ տեսնում, մեծ սեր, ինչա պետ ծնողին ուրիշ է, որ իր տղան երջանիկ լինի, որ իր կողքին հավատարիմ ու սիրող կին ունենա, դրանից մեծ ապացույց։ Այսօր է երեխեն մահվան ու կյանքի կռիվ տալիս հիվանդանոցում։ Այդ որ դու արդարությունից ես խոսում։ Այդ երեխեն այսօր իր կյանքը վտանգի տակ է դրել, որ քո տղայի կյանքը փրկի։ Բականիսին է պատասխանները գալու։ Ժամը 10-ին պիտի այնտեղ լինեմ։ Բաց մնաց մի ժամ բան մնաց։ Յա։ Պատարել է իր երեխուն ոնց եղավորելի հետ բերիք։ Մեկական քիթը քորը գալի էլի։ Իրավ լավ չի բան։ Ոչինչ, ես էս ամեն ինչը վերջանա, մենք կխոսանք այդ։ Ծեծելու գործ կա։ Դենց մի բան էլի։ Սպասում եմ հետո մանթեր։ Քո ձեռովս դրել։ Ահա։ Բիգուդիներս խփի դրեցի։ Անահիտ։ Անահիտ։ Ինչ։ Արինը ստի խոսելու բան ունեմ։ Ինչի դու իմ հետ խոսում ես էլ։ Ասացի Արինը ստի խոսելու բան կա։ Անայի չեմ ուզում ես կոմենկում ընկնել։ Արի բաժանվենք։ Էլ էսպես հնարավոր չի։ Ճիշտ ես ասում։ Բայց ես կբաժանվեմ քո հետ միայն մի դեպքում։ Ու որ վերադարձնես տոնս ու երեխուս։ Ես քո հետ լուրջ եմ խոսում։ Ես էլ եմ շատ լուրջ խոսում։ Կվերադարձնես ինձ այն ամեն ինչը, ինչ խլել ես ինձանից։ Ու դրանից հետո ուր ուզում ես գնա։ Տունդ կվերադարձնեմ մի քանի տարուց հետո։ Իսկ Արմանը, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ուրեմն ստիպված ես ինձ հետ ապրել։ Ոնց չի որ ես երազում եմ քո հետ ապրել, բայց ուրիշ ելք չկա։ Իզուր, շատ իզուր։ Մենք կարող ենք նորմալ քաղաքակիր ձևով բաժանվել։ Մենք հո թշնամիներ չենք։ Թշնամիներ։ Դու ինձ համար թշնամուցել ահավոր ես։ Դու ինձ համար դահիճ ես։ Կյանքս խլեցիր, կյանքս վերածեցիր դժոխքի։ Ուզում ես բաժանվենք, որ մի անգամից վազես այդ լրբի մոտ, չէ՞։ Ես ինչ ես խոսում դու։ Ինչ։ Լավ էլ հասկանում ես ինչ եմ խոսում։ Ասում եմ, ուզում ես բաժանվենք, որ մի անգամից վազես դրա մոտ։ Իսկ քեզ համար մեկ չի, թե ում հետ կլինեմ, երբ արդեն քո հետ չեմ։ Չէ։ Պատկերացրու, որ մեկ չի։ Ում հետ ուզում ես գնա ապրի, ում հետ ուզում ես եղի, ում հետ ուզում ես գնա կյանքդ վայելի, բայց ոչ մենակ դրա հետ, որովհետև այդ անբարոյականը ինձանից խլել այմ կյանքը, իմ երջանկությունը, իմ խաղաղությունը, իմ ամուսնուն, ու հասավ նրան, որ մենք օտար մարդիկ ենք դարձել իրար, ու հիմա իմ դիմաց նստածա ոչ թե իմ ամուսինը, այլ մի որևէ օտար մարդ։ Ոնց եմ օգնել սենց այս սենտիմենտալությունից, հա՞։ Չսի, մենք փորձել ենք միասին ապրենք, մենք մեղավոր չենք, որ չի ստացվել, հասկացի, ցանկություն ունեցել ենք, բայց չի ստացվել, հիմա ինչ անենք, ատելով միասին ապրենք, հա։ Չէ, ատելով չենք ապրել իրար հետ, չնայած քո համար դա այնքան հեշտ է, բաժանվենք ու դու մի անգամից կվազես իրա մոտ, իսկ ես կմնամ մենակ ու ինձ մի բաժակ ջուր տվող չի լինի։ Եթե պետք է տարապենք, ուրեմն միասին կտարապենք, ուրեմն դու էլ կտարապես ինձ հետ։ Ոչ, մեկը քո հետ ես չեմ ունենում։ Դա դեռ կտեսնենք։
Մամանա։ Մամա կզանգը։ Պատասխան։ Չէ, ի վիճակի չեմ բարխոսել։ Ալինա, դու գիտես, որ տիկին Մելանեն չի կարելի անհանգստանալ։ Պատասխանի, զանգի։ Մաչի։ Ավակի քեզ ու զանգի։ Չէ, չէ, չեմ կարող։ Տեսնես, ամեն ինչ լավ կլինի։ Էլ չեմ դիմանում, ես ինչ օգնես։ Տղես, ամեն ինչ լավ կլինի, մի անհանգստացի։ Հայրիկան իմ համար էր եկել, պապ։ Իմ համար էր եկել, որ ես կռվի մեջ չընկնեմ։ Հիմա ո՞նց հանգստանամ, ասա, ի՞նչ անեմ, ո՞նց հանգստանամ, ախր… Ավո… Հայրիկան պիտի լավանա։ Կլավանա, տղես, կլավանա։ Դու էիր ասում, չէ, որ այստեղ ամենալավ մասնագետներն են, որ ես հիվանդանոցը ամենալավնա ու բոլորին խորհուրդ էիր տալիս։ Արի վստահենք իրենց։ Էլ եմ ասում, պապ, բայց եթե մի բան լինի, ու կյանքը չկարողանան բժիշկները փրկեն։ Բան չի լինի։ Ովը, ողբերես, ջուր։ Ում գնալի խնդրում եմ։ Ավ չի քննարկվում, ես մնալու եմ հետաք մինչև վերջ, մինչև որ իմ հարցիկը չլավանա։ Անձը ամեն ինչից վեր դասեցիր, ինչքան շատ ես քեզ սիրում, հա, ու հիմա էլ, չէ, Սմբատ, եթե ես կյանք չեմ ունենալու, դու էլ չես ունենալու։ Լավ, ինչ ատալու քեզ այդ պայքարը, կասես իմանամ։ Սրտի հանգստություն, եթե ես դժբախտ եմ լինելու, դու էլ ես դժբախտ լինելու։ Որինչ։ Սիրտս կհովանա, դու իմ կյանքը կործանեցիր։ Տարիներ շարունակ դիմացել եմ քեզ, տարիներ շարունակ պայքարել եմ մեր ընտանիքի համար, ու ինչ եմ ստացել դրա դիմաց, ոչինչ։ Դրա համար եմ ասում, դու քո կյանքով կապրես, ես էլ իմ, չի ստացվել, մենք ցանկացել ենք, բայց չի ստացվել, հազար անգամ ինձ կներես, կներես, բայց այսպես հնարավոր չի, ես քեզ մենակ չեմ թողնի, հավատա, դու ինձ համար կարևոր մարդ ես, դու իմ տղայի մայրն ես, հասկացի։ Դու շատ լավն ես, բայց ես քեզ չեմ սիրում, էտա չէ քո ասածը, էտա իր չէ ուզում ասեիր։ Տենց քեզ էլ լավ կլինի։ Իսկ դու ինչ գիտես, ինչն է իմ համար լավ։ Ես սարսափում եմ մենակությունից ու լքված լինելուց։ Իսկ հիմա մենակ չես։ Մենակ եմ, հիմա էլ եմ մենակ, ճիշտ է, դու իմ կողքն ես, բայց ես էլի մենակ եմ, ես ուղղակի ուզում հասկանամ, ես ինչ եմ արել, որ դու այդ կարգի ինձ ատում ես, հա՞։ Հանգստացի, լավ հանգստացի։ Գրիտ են ամբ ոնց ես։
ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Մեռա սպասելով։ Չէի ասա գնալու եմ անիկեր պիցիկերի։ Հա, բայց ինձ հետաքրքիր ա, չէ՞ մեջից պայթում եմ։ Բայց քորը դուրա։ Գնաց քնելու։ Ինչի՞ հա, բան չի եղել։ Հա, չեն կռվել։ Ոչ, իհարկե։ Աղջիկը աշխատում է բացարձակապես, հետո չշփվի։ Դուք որ ընդհանրապես չեք կարողանում իրար հետ հաշտապրեք։ Ինձ որ ընդհանրապես Յաննան չի հետաքրքրում, ամ դու ասա տենամ վարդին չեր ասում։ Դե ինչ պիտի ասի, այդ աղջկան ընդհանրապես չի հավանում։ Թե ասա, որ չես հավանում էլ խես տանդ մեջ ընդունում։ Մաշոկ, ինչ պիտի անի, հոչի հանելու դուր շպրտի, մեջտեղում ավո կա։ Ավոն էլ ոնց որ քյոր լինի, թե ասա դրա ինչն ես հավանել։ Մաշոկ, դու այդ աղջկան տեսել ես, որ խոսում ես։ Հա, մամա, ես ամեն օր մտնում եմ իր աչ ու հետևում եմ իրան։ Էլ չես սկսես։ Տենց մի երևելի դեմք չի, ես ավելի սիրում եմ։ Մաշոկ, քեզ նորմալ պահի, նորից եմ կրկնում։ Հալավ, դու հիմա ասես, ոնց անեմ, որ իր տեղը զբաղեցնեմ։ Այ այդ մեկը մտածելա պետք։ Դու պիտի շուտ ապաքինվես, ավոյի դեմքին նայել չի լինում։ Սա, որ ես իրան շատ եմ սիրում։ Էրիկա, դու ինքդ կասես դա իրեն։ Գիտես, քո ես արածից հետո ես լրիվ մոռացա ինձ հետ պատահածի մասին։ Փոքր մարդկանց հետևից մի ժամանակդ ափսոսը։ Ես ուզում եմ այդպես խոսես։ Ասա ով է լինել քո տեղը, չէր խոսա, ճիշտ դու ես ասում։ Լուս, ներիր ինձ, ներիր խնդրում եմ, ես չգիտեմ, չպիտի անեմ, որ դու ինձ ներես, բայց իմացի պատրաստ եմ ամեն ինչի։ Պատրաստ եմ ամեն մեկի կոկորդը կրծելով կհամարձակվի նեղացնել քեզ։ Հիմա եմ հասկանում, թե ինչ կարգի տականքություն եմ արել, քեզ ինչ վատ վիճակի մեջ եմ դրել։ Լուս, խնդրում եմ, ներիր ինձ։ Ալի, ո՞նց է նեղում։ Նեղում այսօր գնանք, քեզ լեն շորեր կառնենք։ Ես լեն շորեր ունեմ տանը։ Հա, ոչինչ, կգնանք նորը կառնենք, ու վաբշե իմ տղեն պետք է իրան հանգիստ գա։ Արդեն չեմ դիմանում։ Լուրջ, արի մանր-մանր սկսենք պատրաստվել, էլի։ Վայ, ստիպած ես մի քանի ամիս սպասես։ Դու չեն դիմանում, ուզում տղուս գրկեմ։ Ուրեմն դրա համար պետք է 5 ամիս սպասես։ 5 ամիս չէ, 4 ու կես։ Լավ, թող լինի 4 ու կես։ Բայց ի՞նչ ա լինելու երեխու ծնվելուց հետո։ Երեխու ծնվելուց հետո ինչ պետք է լինի։ Իմ երեխան այն տղեն է, պիտի ծնվի։ Ինչի, դու ինչ նկատում ես։ Պապ, մեկը սխալ էր իմ տուն գալը։ Չէ տղա ջան, ճիշտ էր, շուտով ավոն էլ կգա։ Պապ, ինչի ես հիմա փորը չգիտեմ, հաստատ չի գա։ Տղա ջան, Էրիկան բոքսում ա, այնտեղ մնա ինչ անի։ Պապ, ավոն կմնա բոքսի կողքի այնքան, մինչև որ Էրիկան չլավանա։ Ես գոնե պետք է կողքին լինեի, մենակ չթողնեի։ Դավիթը կողքին ա։ Պապ,
Դավիթը ավոյի աղբերը չի, ես եմ ավոյի աղբերը։ Նատխես, դե մի բանկեր հանգստացի ու գնա աղբերը մոտ։ Պրես։ Գնա մի բան բերգցենք մամ այդ վրա։ Պապա վել լավ չի, արդնացնենք նորմալ գնա քնի։ Չէ, որ արդնանա էլ չի քնի։ Գնա, գնա վեր։ Լավ։ Չի դադարի զանգելուց։ Պատասխանի ներքը այդ կինը։ Մամ։ Ալինա։ Ոնց է երեխեն։ Լավ է, լավ է, մամ ջան, արդեն լավ է։ Վայ աստված ջան, փառքը չան, Տեր աստված, փառքը չան։ Մամ ջան, հանգստացի, խնդրում եմ, քեզ չի կարելի հուզվել։ Ես մտել եմ Էրիկայի մոտ, տեսել եմ Էրիկային, նորմալ է, հանգիստ տեղի։ Ինչ լավ է, փառք ասո, փառք ասո, աստված ջան։ Մամ ջան, դու ինձ մի սպասի, պարգի քնելու, ես ուշ կգամ։ Քնեմ։ Հա, քնի, ես կգամ, բայց ուշ կգամ, մամ։ Ալին, մենակ ես այդտեղ։ Չէ, մենակ չեմ, ավոն ինձ հետ է, Կարլեն Սերոփի չէ այդտեղ։ Դե լավ, հիմա հանգիստ եմ։ Մամ ջան, հանգիստ քնի, մամ։ Եղաբալես։ Տատիներ։ Հա, ոչ, անհանգիստ եմ։ Տիկին Ալինա, եկեք ձեզ տուն տանեմ։ Ես կտանեմ։ Չէ, ես ուզում եմ մնամ։ Համաձայն եմ, բայց մեկ Էրիկայի մոտ ձեզ չեմ թողնելու։ Ավելի լավ է գնացեք դուր, համ տատին ամեղ կամ էլ արեգը։ Դու այստեղ ես լինելու, ավջան։ Ես այստեղ իստեղ չեմ գնալու։ Լավ, այդ դեպքում ես առավոտ շուտ կգամ, բայց մի բան պիտի խոստամ ասենց։ Եթե հանկարծ մի բան են չլինի, մի անգամից որ ժամն էլ լինի, զանգում ես ինձ, խոստանում ես ավոճը։ Խոստանում, գնացեք։ Ինձ բնավտեղ ես։ Գնացինք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ուզում եմ ամուսնուս տեսնել։ Հարավության ամպանգան կտեսնեք։ Մի րոպե եղ։ Լավ։ Մատ կասես հասկանամ, քեզ ինչ անհանգիստ ասնում։ Ուղղակի մտածում եմ, որ երեխեն ծնվի, ձերոնք իմանան երեխու մասին։ Դե հա նորմալ է, ես ոչ մեկից չեմ էլ թաքցնում երեխան։ Դե ես չեմ ասում թաքցնում ես, բայց ասենք մամատ ինչ կասի։ Մաման իմ կարծիքով ուրախությունից գլուխը կորցնի։ Իսկ երբ ինձ տեսնի։ Երբ որ քեզ տեսնի, բնական է, որ քեզ կտեսնի։ Դե ինչ կասի, երբ որ իմանա, որ երեխա եմ ունենում մի մարդուցում։ Ում սիրում ես։ Նու տենց է, չէ։ Դե հա տենց է, բայց ինչ կասի, ինչ խոսակցություններ կլինեն, ես այդ ամեն ինչից վախում եմ ու անհանգստանում եմ։ Այն է, ես դուրս եմ եկել այն տարիքից, որ ինչ-որ մի բան անելուց առաջ պիտի մեկին զգուշացնեմ։ Ու հետո ես եմ ընտրում իմ երեխու մորը։ Հա, բայց ես էլ չեմ հարցրել։ Ես քեզ փաստի առաջ եմ կանգնացրել։ Դրանք երկու տարբեր բաներ են։ Ու ինչքան էլ որ մեղք կլինի այդ ամեն ինչը, եթե ես չուզենայի, նենց կանեի, որ ազատվեի այդ փաստից։ Իսկ հիմա ես համ երջանիկ եմ, համ անամփեր, ու համել իմ երեխեն պետք է ծնվի։ Ես շնորհակալ եմ քեզ, քո այդ այնքան հանգիստը։ Ես տրիդ են է արտադրում։ Իրանք են արտադրում։ Համովաչ է։ Հա, հավեսով գնում է։
Վաղը կգնաս ավանստում։ Քանի կար ասում իր արգելված ավոշ չգնաց, հիմա ասում ես կարամ գնամ։ Մաշոք, ինչ ասում եմ, դու անարա։ Կգնաս բարդին, կասես մաման ասել է, որ դու քեզ լավ չես ուզում, եկել եմ գնանք, որ ծերվես։ Ասա ասեց, որ վատ ես, բայց իհարկե չասեց, ինչ ա եղել ու չեմ էլ ուզում իմանամ, եկել եմ գնանք ռիլաքսանենք, այդքան կարաս ասես։ Մամա, աղջիկը ռիլաքսի վարպետա, նենց ռիլաքսանեմ վարդին անունը մոռանա։ Քեզ ինչ եմ ասում, դու ինչ ես ասում, քեզ ինչ ասում եմ այդ առա։ Դե լավ, ես գիտեմ ինչ կանեմ։ Ուրեմն նենց ես անում, որ վարդը սկսի սիրի քեզ ու ուզենա, որ դու իրենց տանը ապրես, այսինքն դառնում ես ներքանակատ ու հոգատար։ Հասկացա՞մ։ Լավ, մամա, կթողես կինոն այեմ, թե հիմա էլ նրբանկատության դասընթացներ եմ անցնելու։ Նման մի բան։ Ուֆ, մամա, լավ կինոյ, արի դու ընդայ։ Չէ, ես ավելի լավ գնամ քնեմ առավոտ խազարումից գործում եմ։ Ես գնացի պարկեմ։ Արի դու։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, բարես։ Սապիտի խմես։ Ապրոս լուժը։ Էրիկան ուզում է քեզ տեսնի։ Բաշուտ ասա իր։ Մինչև չխմես, չենք գնա իրա մոտ, դեռ մի բան էլ պիտի ուտես։ Լուսը սպահի ու ստար Էրիկայի մոտ, խնդրում։ Արի։ Թեյ դնեմ, թեյ խմենք, խմես։ Դե հա, որտաս կխմեմ։ Բայց ունես թեյ։ Չգիտեմ, ես ստացած թեյ գալիս եմ մենակ քնելու համար։ Ուրեմն չունես։ Դե հա, որ չլինի, կգնամ վերև, ինչ ա եղել որ։ Դե լավ, ես գիշերվա կեսի, առավոտյան կառնենք։ Լսպասի էլի։ Սպասեք այսա։ Լավ, խնդրում եմ, մի գնա։ Ոնց, հյուրը տահուս սիրտը չայ կա ուզե։ Գնում եմ գամ շուտ։ Ավո, դու էստեղ երկար չես կարող մնալ։ Իմ չլսող աղջիկ։ Ես ինչ արեցիր դու իմ հետ։ Ես ուրախ եմ, որ ես եմ էստեղ, այն ոչ թե դու։ Եթե ես քեզ կորցնեի, Էրիկա, Աստված իմ, չէի ապրի։
Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։